3 ապրիլի 25-ին ախալքալաք են բերվել տնկիներ, որոնք կտնկվեն կենտրոնական հրապարակում գտնվող Մաշտոցի հուշարձանի շուրջը։ Դարմացված մունիցիպալիտետներ ծրագրի շրջանակներում բարեկարգվում է քաղաքի կենտրոնը։ Դրա հետ կապված Մաշտոցի հուշարձանի շրջակայքը բարեկարգվելու է։ Այս նպատակով քաղաք է բերվել ծառերի ու թփերի տնկիներ, նրանցից են Իլենին, որի շատ տեսակներ վաղուց մշակվել են որպես դեկորատիվ բույսեր։ Այստեղի բույսերը հարմար են դալար ցանկապատեր ստեղծելու համար։ Տոսախը ամենահին դեկորատիվ բույսերից մեկն է, որն օգտագործվում է կանաչապատման և դեկորատիվ այգեգործության համար։ Դափնո բրնջին նույնպես բերվել է ախալքալաք։ Այս բույսը երբեմն աճեցվում է որպես դեկորատիվ բույս։ Դափնո բրնջին սերում է հարավային Եվրոպայից, հարավարևմտյան Ասիայից և Հյուսիսային Աֆրիկայից։ Կեսածառը երկար ժամանակ հաջողությամբ օգտագործվում է լանդշաֆտային ձևավորման մեջ, այլ փշատերևների հետ միասին։ Դա պայմանավորված է նրանով, որ լինելով մշտադալար, այն կարողանում է վերակենդանանալ տարվա ցանկացած ժամանակահատվածում։ Ոտինյան օգտագործվում են դալար ցանկապատերում, դրանք կարող են տնկվել նաև առանձին կամ տարայի մեջ։ Նշենք, որ Վրաստանի ենթակառուցվածքների նախարարությունը շրջաններում, այդ թվում ախալքալաքում, զբոսաշրջությունը զարգացնելու նպատակով իրականացնում է թարմացված շրջաններ ծրագիրը, որը ենթադրում է քաղաքի կենտրոնական հրապարակի և գլխավոր փողոցի բարեկարգումը ներառյալ շենքերի ճակատային մասերը։